Գնել եմ այսպիսի վարսահար դահլիճ ու եկել եմ միասին փորձենք։ Իրականում աշխատում եմ այսպիսի սարքեր ընդհանրապես չօգտագործել, դե երևի որովհետև տեսնում եք մազերիս վիճակը։ 3 տարի է այս երկարությունն է, ծայրերը փշրված ու ընդհանրապես սրանից ավել չի երկարում։ Մազերը ինձ համար շատ ծանր թեմա է։ Բայց ամեն դեպքում եկեք բացենք ու փորձենք։ Ունի երկու ջերմային ռեժիմ՝ 180 աստիճան ու 210 աստիճան։ Դե բնականաբար ես կօգտագործեմ 180-ը։ Մազերս հավաքեմ, որ ներքևից ալիքներ անելով բարձրանանք վերև։ Սկսենք։ Ստացանք այսպիսի սիրուն ալիքներ։ Արագ ամբողջը անեմ ու վերադառնամ։ Վերջ, ընդհանուր վերջացրեցի, բայց այսպես հետ չեմ հավանում, որովհետև շատ-շատ ուռած է ու մազերը շատ-շատ են կարճացել։ Դե բնականաբար ալիքներ անելուց պետք է կարճանար, բայց ես այսպես չեմ սիրում։ Չգիտեմ ինչպես կարելի է փրկել այս սանրվածքը։ Ամեն դեպքում ինչ-որ մի բան կանեմ։ Այսքանը, իսկ դու մի մոռացիր բաժանորդագրվել։